Այսօր տացյալ միջին արևելքի մասին մի խոսիմ։ Ինչու շատ կխոսիմ միջին արևելքի մասին։ Որտե՞ղ հոն գաբրիմ, ուրիշ դեղ եթե ապրած լայի, այդ դեղի մասին մի խոսեի։ Ես նկատեմ միջին արևելքը որպես իմ բնակավայրը, ամբողջությամբ, որտե՞ղ այդ միջավայրի մեջ մեծացած եմ, և ուսումնասիրած եմ այդ միջավայրը լավագույն ձևով։ Այնպես ինչպես որ մեկը ուսումնասիրե իր դան անգույները, առաստաղը, բադերը և դարբեր բաժինները։ Ուրեմն այսօր պիտի խոսիմ 1979-ին իմ ունեցած ճամփորդությունս Քուվեյթեն Սուրիա 79-ին, ճիշտ այն դարին, որ իրանական հեղափոխությունը դեղի ունեցավ, ծնողքս այն գարձիկին հասած էին, որ պետք էր Քուվեյթեն դուրս ելնեինք և երթայինք իմ ծնողքից, այսինքն ծննդավայրը հանդիսացող Սուրիան, որովհետև Քուվեյթի մեջ ապակա չի գար ըստ իրենց ասածին, այն իմաստով, որ համալսարաններն անգամ այդ ժամանակ Քուվեյթի մեջ չէին ունենալ օդարները, այլ պետք էր շատ բարձր նիշ ապահովել, որ շատ չնչին դոգոս մարդիկ կմտնեին համալսարան, մնացյալները պիտի իրենց ապագան փորձեին գտնել այլ երկիրների մեջ, որոնց մասին դժվար թե ծնողս մտածեին, որովհետև իրենց կարողությունն վերել Եվրոպայի կամ Ամերիկայի մեջ զիս ուղարկելը, այդպես կմտածեին, և գնամ ասել, որ ոչ միան իրենք, այլ շատ էր, որովհետև այդ էր իրականությունը, Եվրոպա կամ Ամերիկա ուսանելը հերավոր բան մներ, ծրագիր մներ, և թիրուն չէր, ամենուն համար մատչելի չէ, և հիմա էլ այդպես է։ Ուրեմն վերադարձը կարևոր էր, որովհետև հայրենիք վերադառնալու պես էր, ես այդքան գաված չէի Սուրյոյի հարգե, որովհետև միան ամառները գերտային և մեզի համար Սուրյան քեսապն էր, որովհետև Հալեբ գերտային 10 օր և 2 ամիսալ քեսապ կմնայինք, մայրս Հալեբեն եղած է, հայրս քեսապեն, ուրեմն այդ ձևով 2 գոմերը գտնվող ասկականներում կգոացնեինք, Հալեբի մեջ եղած քաղաքի գյանքը քիչ մի գվայելեինք, հայկական միջավայրը, և հետո քեսաբի փնությունը, որ անշուշտ ուղագի հագադրությունն էր Քուվեյթի մեջ ապրած մեր անաբադի կյանքին։ Այդ ժամանակ Քուվեյթի կյանքը հիմագվա թրությունները չուներ, դժվար կյանք էր, բայց մանուկյումի համար այդ դժվարությունները հաջելի են նույնիսկ, այսինքն դժվարություն ասելով աշխարհով մեկ հիմագվա թրությունները չի գային, օրինակ համար դան մեջ մենք հոսուն չուր չունեինք, չուր երբ կվերջանար պետք էր դագարներով, մեծ մեքենաներով տենքեր գսեին, անգլերեն տենք պարն է, տենքեր, ուրեմն ադով պետք էր պերեինք և լեցնեինք վերը, որպեսի ադի մեզի պավեր 20 օր հավանապար, և երբ այդ չուրը թեղին գիշներ, գսկայինք, որ այդ չուրը արդեն այդ մեծ ամպարին, չրամպարին, ասենք վերի չուրի, ասենք դեպոյին, հադագը հասած կլար, գսկայինք, որ պետք էր նոր չուր ավեցնենք, և գպերեինք այդ տենքերները, և լեցնել գուտայինք, ես անցամբ հեծի գսկարնեի, հեծանի վսայցին, գերտայի այդ տենքերներուն դեղը, և նշան գնեի անոնց մեմ մեկուն, որ ինձի հետևի, և առակ հեծի գսկարնեի գվերատարնային, և հետևես այդ տենքերը գետաբնթեր ինձի, որպեսի հասներ մինչև մեր շենքը, և այդ դեղեն կպարսացնեին այդ չուրը, որպեսի լեցվի, և ինչպես կգիտնային, որ չուրը լեցված է, և որ այլևս հորդի շենքեն վար իշն է, և շենքը ամեն չուրի դակ մնա, այն այդ ենք կգիտնային, որ այլևս լեցված է այդ ամպարը, և գտատրեցնեին լեցնելը, և այս ձևով 20 օր վեճ նույնը պիտի գտնվեր, ասի օրինակ մտալու համար գսեմ այդ ժամանակվա գյանքին, նույնիսկ գոյուղիները նույն ձևով պիտի բարբվեին, այսինքն 20 օր անգամը պիտի կար մեքենան և պիտի սկսեր քաշել, գրնալալ ավելի շուտ, այսինքն կարելի 3 օր անգամը շենքը այնպես մտածավորած էր, որ միշտ այդ գոյուղիները
հոսուն չէին, այլ գամբարվեին դարձյալ այդ մարդկային, ասենք, այդ արդատությունը, և բիդի մեքենաները քաշեին այդ աղտոտությունը, և դանեին անաբատ դեղմը թափեին, և ճշմարտաբար ես գիհիշեմ այդ տարիքին մեր շենքովի շենքի պնագով փոքրեն են, այսինքն հավանաբար 5-6 տարեկան եղող բզիկները մեկը, որը ինգավ այդ փոսերի մեկում մեջ, այդ որովհետև ծածկված չէր, կամ մորցած էին վերադարձնել այդ գապարիչը, և ինգավ և մերավ, և անշուշտ հանեցին մարմինը, և բոլորնից հավաքվեցանք, և ինձի համար անշուշտ ադիգա ես չտեսա մարմինը, բայց գիհիշեմ մարդիկ մտահոգ հավաքված էին, ձնողքը մտահոգ, և գիտեին, որ այդ 10 մետր եղող այդ փոսի մեջ ինգած է իրենց բզդիգը, և այդ փոսը ընդամենը այդ շենքին շրջապատի մեջ է, գապարիչը միան պած մորսը վեր է գերևի, կամ գապարիչը պտած է, և երկաթը արևին դակ, այդ Քուեթի արևին դակ կմաշեր, դժվար արև էր, հիմա այլ դժվար է, հիմա որ ես կկշեմ այս դեղերը, թուրսը 40-45 է աստիճանը, ազիվ գրնամ, այսին, և որ գմտնեմ այս ինքնաշարժի մեջ, առաջին գեն ժամը չեմ գնարում, նույնիսկ պիչիչային այս մոբայլ այսին սար կտնել հոս իմ արջևս, որդև դակ է, ուր բիդի պակցնեմ, ազիվ պակցնեմ, արդեն նշան գուդա իմ պիչիչայինը, սնսելով, որ դակ է, ուր գտնես, սպասեմ, իչև որ զովանա, բաղի, նշաններ գուդա, կրություններ գել է, և կանշարժանա կամերան, կանշարժանա շատ մա այլ ծրակիններ մեկենայի մեջ կանշարժանան, և պետք է ես գեյջ ժամ կշեմ, և ավելի, որպես զովանակ իշմը, և կարենամ այս ձևով ձեր հետ հաղորդակցիլ, այլապես շատ դակ կնե, ուրեմ ընտարնալով մեր նյութին, այդ դարին մենք ճամպա ելանք Քուեթեն, ցտեսություն ասինք Քուեթի, որ մեզ հյուրընկալած էր 7 դարի, այդ քաոթեններս, այդ միջավայրի մեջ, և ինքնաշարժով Իրաքի միջոցով վերադարձանք Հալեբ, և շատ լավ գիհիշեմ, մոտ 30 ժամ նևեց, կամ ավելի, 30 ժամ, առավել 8 ժամ սահմաններում վրա, Քուեթի սահման, Քուեթ Իրաք սահմանի վրա 6 ժամեն ավելի մնացինք, ինչ է պատճառը, որովհետև մեր կով ապրանք մգար, որ կրված էր չեխական կորկ, բարս կորկ մներ, այսին, հիմա բարսկական կորկը հայտնի է, բայց չեխական կորկը ինչ արժեք ունի, քանի որ չեխական կորկ կրված էր, և այդ ժամանակ խնդիր մգար, արաբները Չեխոսլովակիո հետ խնդիր ունեին, կարծեմ Հրյաստանի զենքը գվաճարել որպես կոմունիստական երգիրը, որ ինչ-որ սև ծանգի մեջ էր, այդ քորքին պատճարով մենք անհետ էտ պատճարով Քուեթի սահմանին վրա մնացինք, որովհետև մեր քորքը չեխական էր, ես այդքան դարի այդ քորքին վրա խաղցեր եմ, միտքես չէր անցած, որ չեխական քորք է, և եթե միտքես առ անցներ, ինչ իմաստ ունի չեխական քորքը, բայց Քուեթ Իրաք սահմանին վրա 1979-ին չեխական քորքը խնդիր էր, ուրեմն գրցանք գերեմի բանակցությունները վերջ, առանց հրաժարելու այդ քորքերեն, ձև մկտանք, չեմ դեր, իմա ես չեմ իշեր ինձ էր ձևը, որ գամ վճարում եղավ, գամ պոխվեցավ, նգարակությունը պոխվեցավ, և ուրիշ արդատություն տրվեցավ, գրցանք այդ քորքը անցնել Իրաք, անգևետ Սուրյա, և միջե հիմա մեր դամ մեջ պետք է լա այդ քորքը, չեխական, և ամեն անգամ ես միտքս գուկար այդ սահմանի այդ ուշացումը, չեխական քորքը միտքս գուկա, հիմա անգևետ Չեխոսլովակիան կոմունիստը լալե տատրեցավ, երկու երկրի բաժնվեցավ, երկու երկրները Եվրոպական Միություն մտան, հետո կացի ես այցելեցի Չեխիա, և դեսա, որ երձկով
Կորքի արդարություն չկա, այո, ճիշտ է, հայելի կամ աբագի արդարություն կա, բայց կորքի արդարություն մարդիկ չունին, բայց ինչպես եղավ, որ այդ կորքը ստեղծվեցավ եւ բաճար դարձավ մեր ուշացումին, ամեն բարակայ վեց ժամը խնդիր չէ, ես գիտեմ մարդիկ, որ երբեմն օրեր շարունակ սահմաններում վրա մնացած են, մարդիկ նույնիսկ սահմանները կոծ կդածեն եւ ստիված եղած են դառնալու. Հիմա վերջերս Սուրյո մեջ է, մարդիկ հորտանային սահմանին վրա, կոծ էր սահմանը, քիչ մնաց պիտի չարտվեին եւ մասը չարտվեցավ, մասը ասված գիտե ինչ պայմաններով դա կապրի հիմա, ենթագա սպանություններով, այսինքն սահմաններում կոծ լալը մեծ խնդիր է. Բարեբախտաբար մեր սահմանը պատվեցավ այդ ժամանակ, 79-ին անջանաբարեն անցանք, որ հիմա վերջին տարիներում Դաեշի ասեք գազմագերբությունը, ISIS-ը այդ շրջաններում մեջ դարազված էր, անցակ այդ բոլոր շրջանները, ուր իրենք գործունեությունը ունեցած էին վերջերս Իրաքի եւ Սուրիո սահմանին վրա, եւ Սուրիա մտնել են վերջ կացին, եւ քանի մի ժամ Ալ-Բուկամալ Անունով քաղաքի մեջ մնացինք, որովհետեւ վարորդը այդ քաղաքին էր, վարորդը քյուղացի, եւ հավանաբար իր ժառանգները հիմա այս խնդիրներում մեջ ասված գիտե, այդ ժամանակ իմ դեսած փոքրիկներս, որ դաստակ փոքրիկներ էին, ինչ վիճակի մեջ էին հիմա, ասում է, ով միացավ այս ահապեկչական գործունեություններուն, ով հագաբեդական դարձավ, ով քաղտեց ստիված, ով սպանվեցավ, այդ շրջանները, երբ որ աչքի դարձել ու կա, եւ անգևերջ եղած մարդկային ավերը գտես, գմտապերես, գնաս հասկնալ, թե ինչպես այսպիսի բարձ մարդիկ գտնան ամեն տեսակի դժվարություններու եւ փորձանքներու մատնվել, այնպես ինչպես հայերը մատնված են անցյալին, իրենց փնորանի մեջ, Հայաստանի մեջ, արևմտյան Հայաստանի մեջ. Այսինքն այն դեղերը, որ խաղը տվին այս օրերուն, գտնան վաղը վտանգավոր դառնալ, գտնան վաղը գործանիլ, գտնան վաղը ավերվիլ. Այս բանը մենք սոր վերենք միջին արևելքի մեջ, մնայուն դեղը չի գա միջին արևելքի մեջ, մենք կաբրեինք օրինակ ամառը Լիբանան, իմ ընտանիքս քաղաքացիական պատերազմ եղավ, կաբրեին Քուվեյթ, Քուվեյթ Իրան առաջին պատերազմը դեպի ունեցավ, այդ որ քաղաքներ իրարու հրթիներ գարցակային քաղաքներ իրարու վրա, Տեհրանեն Բաղդադ, Բաղդադեն Տեհրան, անգևերջ միշտ պատերազմներ եղան, մինչև որ Իրաքի գողմե եղած ներխուժումը Քուվեյթ, Սուրիա դեսանք, այսինքն որքան կարելի է ապրիլ Սուրիո մեջ, հիմա որքան կարելի է ասել, որ ամեն ինչ նորմալ գտնա դառնալ, որքան կարելի է նույն վտանգը չերևակայել, որ ավագային ադեղի բյունա ասկե 10 կամ 20 տարի վերջ, ոչ մեկ երաշխի կա միջին արևելքի մեջ, ադոր մենք վարժված ենք, եթե ապար այդ ճանապարհը, երբ ես անցա մինչև Հալեբ վերադարձա, գարձելով որ ապահով դեղմը դարձանք, գարձելով որ մեր հայրենիքը դարձանք, որտեղ ադի ծնողքիս ծննդավայր եղերը Սուրյան, ծնողքս, կոնե ծնողքս այդ հույսով, այդ երազով եւ այդ հերանգարով վերադարձավ, որովհետեւ սկացին, որ այլևս բավարար ժամանակ է օդարության մեջ, իրենց համար Սուրյային թուրս օդարություն կնկատվեր, ուրեմն ժամանակն է դառնալու, որովհետեւ հերանգար չգար միջին արևելքի երկրների մեջ ըստ իրենց ստատումին, ուրեմն իրենք հերանգար դեսան Սուրյո մեջ, այնպես եղավ, որ հայրս մորս համար դարձավ Հալեբ, որովհետեւ մայրս էր Հալեբեն, մայրս Հալեբեն էր, հիմակվա թրությամբ, այսինքն այդ թվականին 30 տարի վերջ, ավելի 40 տարի վերջ, 79-ին մինչև հիմա, 40 տարի վերջ, հայրս թաղված է հիմա Հալեբի մեջ, մայրս, որուն համար հայրս դարձավ, մայրս թաղված է Հոլանդայի մեջ, ես ուր պիտի թաղվիմ չեմ գիտեր, բայց դեսեք ինչպես կլա, այսինքն միջին արևելքի մեջ չես գնար գիտնալ ուր պիտի մեռնիս, ուր պիտի թաղվիս, գտնաս միայն որոշ
ընդհատություններ կատարել։ Չես կիրնար ալևս գիտնալ որու այդ բիլի տաղվիս։ Չես կիրնար վստահ լալ դե շիրիմը դայցելող բիլի ունա։ Չի գա, հիմա հորս շիրիմին ով բիդայցել է։ Չունի մեկը։ Մեկ երկու ասկականներ մնացած են, որոնք գայցել են, այո, բայց առաջին գարկի հարազատները, իր զավակները հնարավորություն չունին իրեն այցելելու։ Նույնիսկ եթե բիդի այցելենք այդտեղ մեկ զնողքին, մյուս զնողքին համար երտանք ուրիշ տեղ, ուրեմն իրենց ցանկություններ նույն քաղաքի մեջ ապրիլ և նույն գերեզմանատան մեջ թաղվիլ, այդ ցանկությունը չիրականացավ, ոչ կրցան նույն քաղաքի մեջ մինչև վերջ ապրիլ, ոչ կրնան դրցան միադեղ թաղվիլ, ոչ ալ այցելելու բիդի ունենան այլ իրենց շիրիմները, այս կամ այն տեղը, ուրեմն մեր իրականությունը այսպես է։ Հիմա ներկա տարու փոփոխություններուն հետ համընկնի, հիմա փոփոխական տար է, ժամանակաշրջան է, դանդ մեջ կգնաս լալ, բայց կու սպահումներով կարդես ուրիշ աշխարհ գնաս փոխադրվին ինտերնետի միջոցով։ Մենք ինտերնետը ապրեցանք նախքան որ մեջտեղ կա, մեր կյանքը ինտերնետային կյանք մներ, այսին համադարած ամեն տեղ անսպասելի և դարածուն։ Առանց գիտնալու իսկական հնարավորությունները, ինտերնետն էլ այդպես է, այդպես չէ, չենք գիտեր ինտերնետին իսկական հնարավորությունները ինչ են, ուր գնա ասնի, չենք գիտեր, մենք անույն ձևով էինք, այսինքն ինտերնետի հետ ներկա տարու հևքի հետ միջին արևելք ապրողները այդպես են։ Հիմա ինչպես գրնանք մենք գոյատևել միջին արևելքի մեջ, գրնանք ծրագրել փամմա։ Հիմա մեկը հարց պիտի դա, կարևոր հարց մոնը գա այստեղ, արդյոք ուրիշ երկներու մեջ մեկը ավելի գրնա իր կյանքին վրա իշխել, այսինքն գրնա ավելի, ասենք, աստեցիկ ձևով գրնա իր կյանքը գազմագերբել։ Հիմա այնպես մենք խոսինք, որ մենք անգայուն ենք, մյուսները շատ գայուն են, վառնենք մյուս երկներու մեջ, հիմա Ամերիկա և այլ դեղեր ապրողները, Եվրոպա, ինչ կնան ասել իրենց կյանքին մասին, իրենց կյանքին վրա իրենք աստեցություն ունին, իրենց կյանքը գնտանա, այնպես իրենք գծրակրեն, ինչ պանն է, որ իրենց ապահովություններ չէ։ Հիմա մենք անապահովության մեջ որոշ փիլիսոփայություն կդերենք և կշարունակենք, իրենք ինչ փիլիսոփայություն կդերեն արևմտյան երկիներու մեջ, ապահովության մեջ փիլիսոփայությունը կդերեն, կկոացնե իրենց, եթե կկոացնե, գրնան իրենք վստահ ապար մեզի ասել, որ քոհ են իրենց կյանքեն, որ երես իրենց համար կոացուցիչ է, ունին պամը, որ շահեր են, բայց միևնույն ադեն ուրիշ բաներ կա, որ գործունցուցեր են կամ վնասեր են, արդյոք մեկ դեղի մեջ եղած առավելությունը գործընցնելով մեկը այլ առավելության գրծած է դիրանալ, կամ ինչ առավելություններ գրծած է մեկը ցեկ ցկել հրաժարելի հետ իր նախկին, ասենք, միջավայրի մեջ ունեցած հնարավորություններ են։ Մենք այս փորձառությունը չենք գրծած բաժնել, այսինքն մենք նախ և առաջ մեր ընտանիքները, ընդհանրապես հայերը, ազատ խոսողներ չեն, ամեն ընտանիք գծրակր է իր մասին և իր ծրագրածի մասին չի խոսիր, ինչու որպեսի վատ չստացվի, ինչպես, այսինքն գխորիտ է իր ռածը գրնա ալալ, որ արդյունք չի դա, ինչու համար պիտի խոսի, ինչու համար ձամոն պիտ տարնա մարդոս, իր ծրագրերու մասին չի խոսիր, մինչև որ իրականանան։ Ինչ են այդ ծրագրերը, այդ ծրագրերը կապված են միջավայրի, ուր պիտի ապրի մեկը, ուր պիտի կորձ ունենա, ուր պիտի ապրին իր զավակները։ Այս 3-4 հարցերը որ կան, կարևոր հարցեր են, բայց քանի որ մյուս ասկերեն դարբեր է հայերու բարական, մանավանդ միջին արևելքի անգայուն վիճակի մեջ ապրող հայերու բարական, չեն գրնար ընտանիքները անգեղծորեն իրարու հետ փոխանակել այս թեմաները, չեն գրնար։ Ես չեմ տեսած, որ անցեր
խոսին իրենց ծրակիրներով մասին, ասելով որ մենք այս ծրակիրը գեդամտենք եւ այս դժվարությունն հանդիպերենք։ Գխոր 5 դե այս ցանկ եթե ենենք ավելի արդյունք կուտա եւ մեր գարձիկա։ Այդպեսի անգլս մոդելցում կամ միտքի բացահայտում չի գա։ Հանկարծ գլսես որ մեկը ջամպորտեր է, հանկարծ գլսես որ մեկը այս ծրակիրը արել է, հանկարծ գիմանաս որ այս բանը բադայր է։ Գբր բդես գնայս իր մոդիկ ծանոթներն անգամ լուր չունին։ Այսինքն երբեմն անակնկալ գլա։ Ինչու անակնկալ է։ Երբեմն գնաս այ բանը էլ, բայց շատ անգամ գսես մարդիկը իրենք բարդավոր չեն դեյակ բայելու։ Իրենք իրեն ծրակիները գուզեն հետամտել։ Ինչու համար չեն այդ արել, որովհետև գվախտան որ այս իրեն ծրակրածը բացահայտվի եւ վնասվին, գնալալ վնաս մը կա իրենց, գնալալ խոսակցության մի տարան, գնալալ ժամոն տարան ինչպես որ ասենք։ Ուրեմն գնա խնդրեմ որ հստակ լա։ Մանավանդ որ շատ մահայր եւ նոր բանը որոշեն, այդ նոր բանը այդքանալ հստակ չէ նորեն։ Նույնիսկ որոշել են վերջ, նույնիսկ գործածել են վերջ, այսինքն մարդ երբ որ գերտա նոր երգիր մա, առաջին տարիները շատ դժվար գնալալ։ Գնույս իրեն ցայնը չես լսել, այն գնալալ 5 տարի իրեն մասին չի լսես, գնալալ 10 տարի իր մասին չի լսես, 20 տարի իր մասին չի լսես։ Ես ընկերներ ունիմ, որոնք երտալեն վեր լրիվ չեմ լսած իրենց մասին, նույնիսկ Facebook-ի վրա երբեմն գտեսնեմ, բայց նորեն գտեսնեմ որ աղքատ էջ մը բահբանած կլան եւ չես գնալ, իրենց նամակ գրես չեմ բարացխաներ։ Այսին որոշած են նոր կյանքը սկսել, իրենց չի հետաքրեր, այլևս նոր էջ է, նոր անցերու հետ կշփվին եւ եթե քեզի բամը պիտի գրեն երկու բար, երկու բարով գարձիկ մը գտան եւ վերջ։ Աս բնական բանն է, ուրիշներու համար գնալա ողբեկականը լասելով որ ահա հին ծանոթ մը գործունցիկ, բայց կյանքը փոփոխության մեջ է։ Երբեմն գոբից է ովադի գարդայդի, երբեմն մարտիկ մի անգամ են գտածրին քու այդ հարաբերությունն ունենալ է, երբեմն մարտիկ աստիճանական գնեն եւ երբեմն ժամանակը կբարդացե։ Եվ շատ անգամ դեռնա բադայլա գարագը գրնա հարաբերությունը շարունակվիլ, եւ նույնիսկ միջավայրը փոխվի, որովհետեւ ինտերնետը ինչպես որ ասենք, այդ հնարավորությունը կդա առաջանման չէ որ մարտիկ ժամեր, օրեր, դարին ամիսներ վերջ պիտի իմանան նամագի մը բարասխանը պիտի ստանան։ Չէ, ընդհանրապես հիմա գտնած նույն ռոբեին բարասխան ստանալ, պայմանով որ անձը դրամատիրը լա քեզի բարասխանելու, դրամատիրը լա քու գարձիկները լսելու եւ հետդ գարձիկ մը շոշափելու։ Այդ դրամատությունը նաեւ ցունալ բարդավորություն ունիս եւ բարդականություն ունիս, այդի ստեղծելու դիմացնի մոտ, ինչպես հաջելի դառնալով, օկտագար բամը ասելով, տրագան մոդեցում ցուցաբերելով, բարեացակամություն արտահայտելով եւ ցևեր գտնելով գապ մը բաբանելով։ Եվ ցևերը չեն բաքսիր, գիտություն է գապ մը բաբանելը մարդուց հետ, գիտություն է, նույնիսկ հերավոր մարդուց հետ կարելի է։ Մարդիկա երբեմն իրար տեսած չեն լար, բայց ամբես մը իրարու հետ հարաբերին, որ գարձես տարիները ի վեր ծանոթներ են։ Եվ մարդ գնա զարմանալ իրենց քրազները գարտալով, գարձը որ նրանք հին ծանոթներ են, միշտ իրենք զիրար չեն դեզած, բայց զիրենք միացնող նյութ կա։ Եվ մենք պետք է աշխարհով մեկ հայության միացնող թեմաները մեջտեղ բերենք։ Աշխարհով մեկ պետք է այնպիսի նյութեր առաջացնենք, որ մեզի կմիացնեն, մեզի համար կամուրջ կանցանան եւ հավաքական հետաքրքրություն դնան ստեղծել։ Ասի լրիվ գիտություն մնե, ինչպես գնանք հայությունը գաբել մեր հայկական, ասենք, ավազանին եւ այդ հաջելի դարձնենք եւ այդ անոր մասին պատմություններ ստեղծենք եւ այդ պատմությունները կարողանանք լավ ծևով մատուցել եւ այդ մատուցման ոճը համոզիչ դառնա եւ քրավիչ, այդ ծևով թե լեզունը զարգանա հայերեն ասպարակային եւ թե հայության հետ առնչված հարցերու հետ կապված մեր հետաքրքրությունը եւ նախասիրությունները եւ մեր մոդեցումը կշեշտավորվի։ Այս ամենը մեծ աշխատանքի գարոդի, բայց մի նաեւ միայն այն անգերց եւ ազնի մոդեցումի բրնասկոսի ծևով բիլի չլան։ Անոնք որոնք իրենց ասկը կսիրեն եւ ունին ասկի հետ կոյադեվելու այդ հերանեգարը որպես հայ սերունդ մեջտեղ բերելու հերանեգարը, անոնք միջամուխ պետք է լան այս մոդեցումին։ Դառնալով հիմա այդ ջամպորտության,
ուրեմն հասանք Հալեբ եւ հագարակ որ ամառ էր, մե անցեւ եկավ եւ զարմանալի էր, որովհետեւ ամբողջ ճանապարհին անցեւ չգար եւ Հալեբ անցեւ եկավ ճիշտ անրոբեին, երբ մեր ապրանքները բերենք եւ ապրանքները թրջված ուն հասան։ Մենք մեկ երկու դար առաջ արդեն դուն քնած էինք, ծնողքս դուն քնած էր Հալեբին, դարիներով իրենց աշխատանքը գումարելով եւ այդ ժամանակ 3 սենյակ դոց դուն մներ, մոտ 60,000 սուրյականի քնած էին, որ այդ ժամանակ հավանաբար 25-30,000 դոլար գներ, բայց հիմագվա հաշիվով 100 դոլար ազիվ գնի։ Ուրեմն սուրյական տրամը այդքան արժե զրկված է հիմա։ Ուրեմն այդ դունը պատրաստ էր բարաբեր եւ մենք ապրանքները տնինք եւ քերինեն ստեցանք։ Հաջորդ օրերում պետք էր այլևս գահգարասի ապահովենք եւ մեր նոր կյանքը սկսենք եւ այդպես էլ եղավ։ Հայրս դարի մի եւս Քուեյթ մնաց, այսինքն անգիվես դարձավ ամառվնի վերջ եւ մեկ դարի ալ տասավանդեց հայերեն լեզու եւ հայոց պատմություն եւ քաղաքականություն Քուեյթի մեջ, որտեւ ադերի մասնակցությունը եւ անգի վերջ վերադարձավ եւ ուսուցչական գործը ցկեց ու դարձավ իր հորը Բաբենական քյուղը հողագործությամբ սկսավ սպարել։ Ուրեմն Հալեբ հաստատվել եմ վերջ, ես սկացի, որ այլևս դե Հայաստանի մեջ եմ, այսինքն ինձի համար Հալեբը Հայաստանն էր, ոչ թե նոր Հայաստան, հինը չենք գիտեր, հինին քյուղյան մասին կապար ունեինք որպես անուն միան, ուրիշ դվյալներ չկային, որը այդ ժամանակ ոչ տելևիզիոն կար, ոչ ինտերնետ կար, ոչ տելևիզիոն կար, այսինքն բայց ընդամենը պետական մեկ գայան կար 5 ժամ սպրումով եւ թուրքական գայան կար, որ մեր դամ մեջ բղդոր էր, բայց միշտ նույն դամ մեջ հստակ էր, որովհետեւ անտեմ մտրված գլար, որ այդ նախնական վիճակի մեջ էր այդ ալեն հայությունը, բայց մոտ ագունքներուն, այսինքն Հալեբ, Հալեբ փոքր Հայաստանի նման էր, ես մեծ Հայաստանը դեսած չէի, այդուամար ինձի համար ամբես տվեցավ, որ Հալեբ ինքնին այդ մեծ Հայաստանն է, որտև ուր որ երթայր մոտ 50-60,000 հայ կային, գաբրեին եւ գոյադեվ էին եւ ուրախ էին եւ հայկական արիտներ կստեղծ էին եւ անսովոր պամը չի գար իրենց գանկին մեջ հայկական արումով, այսինքն ամեն ինչը հայկական էր, եթե արաբերեն չգիտնայր այդ նոր քյուրի մեջ այդ ժամանակ, գնայր արաբեր, դժվարություն չէր ունենար։ Հիմա աշտամ մեջ այլապոխվեցավ։